Նոր դրամատուրգաս տարած, որը պիտի վերածվի ջերմատան։ Մութա։ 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 Արեստական Ինչ կարող բերքի բանջարը ֆոտոսինթեզն է քարտի չինացում։ Մի քիչ ավելի այնպեսի բույսեր պետք է ընտրենք, որ մի քիչ վերադիմացում լինեն։ Այրոպոնիկա բույսի արմատներն է, որ պտտվում է այս հիդրոպոնիկան, լոլիկա, ջրի տարանն է, սննդատարեր լուծույթն է, այրացիոն համակարգ ու բույսը ամբողջությամբ աճում է։ Այստեղ հնարավոր է ֆիսուրտա։ Որոշել ենք արդեն ջերմոցիկները միշտ ասացած։ Էդի մենակ այրացիանն է պրոբլեմ, սոլիշ ընդքան այս զնդատան լուծույթի համար պարտանք է։ Ոչ մի բարբան չկա։ Նեմատոդի դեմ ինչով պայքարենք։ Նեմակուրը թույն է, որը նեմակուրը արդեն թույն է քիմիկատա, որ իրանց դեմ, այսինքն օրգանական պայքար իրանց դեմ ես որ չգիտեմ։ Ասում են շատ լավ, ես ուսումնասիրելուց այդ բույսը կա, պար է, չէ, բույսը կա, բույսը թավշածաղիկ են ասում այդ բույսի հետակում, բայց ես ինչ անեմ, այդ բույսը ցավեմ նայեմ, ինչ պարեմ, այդ բույսը պատմեմ։ Բույսը, երբ որ ցանում եք, նեմատոդները գնում են դեպի նրա արմատը, այսինքն նրա արմատների տված հորմոնները իրենց ավելի հաճելի է ու գնում են դեպի միրոս արմատը։ Ասենք իմ մարդի երկարությունը 10 մետր է օրինակ, ես քանի մետր եմ մի հատի բույս ունենամ։ Իրանք խմբում, որ ինձ չէ, ասենք կա մի թուփ ունենաս, կան այդ մարդի մեջ մի թուփ, մի խումբ ունենաս, գալիս են դեպի այդ արմատները, բույսի արմատները թողում են ու գալիս են այդ արմատները, բայց եթե ասենք մի սպար վերանան, դա հա, ուղարկեմ ձեզ վիդեոներ այդ բույսի հետ կապված, որ իրանք կոնկրետ այդ բույսը շատ է սիրում ու կենսաբանական պայքար նեմատոդների համար այդ մեթոդն է։ Քիմիականում մեզ մի դեպք նեմատոդն է, որ բայց ասեցին դա պիտի դու բերք չունենաս այդ բանը, բերք չունենաս, սրս կը, այսինքն ջրում ես այդ թույնով, հետո նոր քովը։ Ինչքան ժամանակ պիտի երեք անգամ մոտ ջրում են տարբեր հատ ժամանակահատվածներ, որ այդ ամբողջությամբ վերանա։ Դե հիմա գիտեմ նեմատոդի ջրելուց հետո։ Հասպասպան ժամկետնա։ Ու խոստացել էի, որ հողուշին։ Այս անգամ բան կան, ընդ տան է դը։ Իրանուշ ավելի մանավանդ ասեք։ Ասեք, պես եմ ինչ ասում եք։ Մենք փորձում ենք այս դիսերը բացնել։ Ընդհանուր դեպ պատերգամբի օրինակ ունենք հույսեր, որոնք Ես ինչ նպատակով եք դրել։ Հա։ Սերեխեքին որպեսի ցույց տան, որ հնարավոր է միանգամից ցեքսակից ծոխը տկրել եք, դրել եք ինքնին արմատները։ Ես ասենք օբսուսն է։ Այս մասը սոփել է ծախ։ Հայ իրան դուք իսկ արեք դրտեի։ Ճիշտ չէ՞։ Յոդային լամպերի մասին։ Յոդային լամպերը։ Դե վերջին։ Այս արդեն իրենք ինքնուրույն, հա, երբ որ ձեր մաստիճանը թուլանում է, այստեղ ձեր ծիծումը մի քանի օր է թայմերը ծիծում։ Այստեղ երբ որ ձեր ծուժամը է, այս ամեն բանը այս կոդերները մեր պատերգամբի բույսերն են, քանի որ հիմա դուսում ցուրտա, այսպես մորոնը ջավենի ուշքի դուքա, իսկ ես համքայցի սաճարակ ուճուճ դնքի դուրս, բայց քանի որ դուսում տեղ չունեն, ունի մեծ արամանի մեջ դրեք, որ հետո կարողanak դառնալ դասալ օբի։ Այս կողքի դա հոսած այն արամանի մեջ։ Ես կանաչի կոնկրետ բրաժ է տալիս ներերը
պատշգամբին է, հեսա որ նույնիսկ չէ ցրտահարվում Հունաստանի ձախ։ Չէ, ստեր չէ։ Գտար գտտուս։ Լիքը գտել եմ, ընդեղ եմ հասնա։ Բան է, իրանք շատ օգտակար է սենյակում գնես, որ ճառագայթները հեռախոսի բանի կողմից։